Կայտակղությունը իհարկե մեծ է նախագծի բոլոր դրույթներին, ենթադրույթներին անդրադառնալու, բայց քանի որ հաքին բանասվեց, ես կսահմանափակվեմ մի քանի նկատառումներով։ Ուրեմն համարում եմ, որ գործող օրենսդրությունը, զանգվածային լրատվության մասին օրենքը 2003 թվականի 1087-ի 1-ը եղած վիճակով դատական նախադեպերը, սահմանադրական դատարանի որոշումը և մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատական նախադեպերը բավարար կերպով կարգավորում են զրպարտության և վիրավորանքի հանգամանքը։ Ես արդեն երկու շաբաթի չափ մոտավորապես փորձում եմ հասկանալ մոտիվացիան այս նախագծի և գուցե սխալվում եմ, բայց պարտավոր եմ կիսվել ձեզ հետ։ Ես նկատեցի, որ հեղինակները կամեցել են կարգավորել բամբասանքի ոլորտը։ Բամբասանքը կա մարդկային խոսքի գոյությունից ի վեր, ու կարծեմ առայժմ դա կարգավորել հնարավոր չի եղել, եթե հաջողվի Նոբելյան մրցանակ, խաղաղության համար Նոբելյան մրցանակի արժանի նախագիծ կլինի սա։ Բամբասանքը չի կարգավորվում, հարգելիներս, կարող է լինել զրպարտչական, կարող է լինել վիրավորական, կարող է լինել անշարժ, նարդու բամբասանք, սուրճի և այլն և այլն, բայց անհնարին է կարգավորել։ Հետևանքներից ենթադրենք, սա ընդունվում է և ինչ-որ մեկին հետ չի սիրում։ Այդ մեկի պրոֆիլով 30 հատ ֆեյք պրոֆիլ է բացում, օգտագործելով նույն ֆոտոները, նույն կենսագրությունը, արագ հետևում է, թե ինչ շարժ է լինում այդ մարդու պրոֆիլում, ամբողջ արտացոլվում է 30 պրոֆիլներում, սկսում է ինքնազրպարտչական, ինչ-որ ուրեմն նյութեր լցնել այնտեղ, լրատվամիջոցներն էլ օգտվում են, ով է աղբյուրը, հենց այդ մեկն է, 30 հատ, ու այդպես իրար վրա պատերազմներ և այլն։ AM domain-ից արտագաղթ դեպի ուրիշ domain-ներ։ Երկու րոպե ունեիք, բայց հետո նորից իրավունք ունեք շարունակելու։ Եթե թույլ տաք, ես 15 վայրկյան ուրիշ չգնամ կամ, հա։ Հավից մոտիկ եմ ստեղ։ Ուղղակի մեզ մոտ կանոնա բոլորի համար։ Ինձ թվաց 5 րոպե։ Չէ, 5 րոպե հիմնական հարակից եկույթ ունեցողների համար։ Դուք եթե ցանկում չկայիք։ Սպասեմ, հա, այնտեղ։ Դուք 30 վայրկյանում եթե վերջացնեք ձեր խոսքը, հետո նորից կշարունակեք։ Հա։ Շնորհակալություն։ Որպեսզի չլինի, որ ես ամեն ինչ սև ակնոցներով եմ նայում և որևէ առաջարկ չունեմ, ես մի լրացման առաջարկ ունեմ, որը առաջարկում եմ նախաձեռնող խմբին քննարկել։ Ուրեմն 1087-ի 14 հոդված է կոչվում ես առաջարկը, ես փորձեցի բամբասանքը կծագրել, սա նոմինալ շենքն է, բամբասանքը սկսվում է անկյուններից և տաղավարներից, բիսետկաներ, մաքսային հայերենով ասած, ու այսպես տարածվում է, ինտերնետը նոր չի հայտնագործվել, դա ընդամենը տեխնոլոգիական առաջընթաց է։ Ինչ անել, որպեսզի այս անկյունները չլինեն։ 1087-ի 14-ով առաջարկում եմ շենքերը նախագծել կլոր այլևս, անկյունները հանել, որպեսզի չլինի, ներքին պակտող լինի, բայց քանի որ բոլորդ գիտեք, որ խոսքը խոսելը մարդկային բնազդ է և կարիք է, ուրեմն ինչ-որ անկյուններ պիտի ձևավորենք, որոնք վտանգավոր չլինեն։ Առաջարկում եմ, որ այդ կլոր շենքերը ներքին բակերում անկյուններ ունենան։ Այ այսպես թող ներսում այդ անկյուններում հավաքվեն, խոսեն, ներսում տարածվի, վերահսկելի լինի, թող նայեն, դրսից հանկարծ բան չլինի, աղբը մնա ներսում, ինչպես ասում են։ Եվ ի վերջո վերջնական տարբերակը կարող է այսպեսին լինել. ծկնաբուծարան, հա, հսկիչ բան և ներքին անկյուններ թող լինեն, այսպիսով կվերածվի բամբասանքի համակարգը։ Շնորհակալություն։ Հեղինակներին եմ փոխանցում և Մեսրոպ Հարությունյանի դիտարկումները։ Շնորհակալություն, Լևոն, միշտ որ ասում են տարածաշրջանային հումորը հնարավոր չի, որևէ ջնջել, դա փաստ է։